Նախ ներկայանամ, ես Նելին եմ, QA մասնագետ արդեն 7 տարի այս ոլորտում, աշխատում եմ Volo կազմակերպությունում որպես manual եւ automation QA, ծրագրի շրջանակներում որպես QA team lead եմ։ Այդ թվում նաև վարում եմ manual եւ QA automation դասընթացներ Business Development Group կազմակերպությունում։ Շատ եմ սիրում իմ աշխատանքը ու շատ մեծ հաճույքով եմ անում, այսքանը երևի իմ մասով։ Ինչպես արդեն գիտեք, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության դրամաշնորհի շրջանակներում Business Development Group-ի հետ համատեղ տրված է մեկնարկ Quality Engineering դասընթացի, որը իր մեջ ներառում է սկսնակ եւ միջին մակարդակի համար Manual QA եւ Automation QA ծրագրերը։ Manual QA ծրագրի շրջանակներում ներգրաված են լինելու 150 ուսանող, իսկ Automation QA ծրագրի շրջանակներում 50 ուսանող։ Այնպես որ սա շատ լավ հնարավորություն է ձեզ դիմելու, սովորելու, աճելու եւ մուտք գործելու IT ոլորտ։ Այսօր ես ձեզ հետ խոսելու եմ QA-ի դերը IT ոլորտում, թեմայի շրջանակներում, այնուհետև հարց ու պատասխանի միջոցով կկատարենք քննարկում։ Եկեք ես շորանեմ screen-ս։ Ինչ է նշանակում ընդհանրապես QA-ը եւ նրա դերը IT ոլորտում։ Նախ QA-ը բացում ենք որպես quality assurance, այսինքն որակի ապահովում։ Ինչ ասել է որակ։ Եթե հաճախորդը քեզանից ունի հստակ պահանջներ ու ասում է ընդհանրենք ինձ այս ծրագիրն է հարկավոր, տրված է հստակ ժամանակ, տրված է հստակ բյուջե, կամ պահանջներ եւ հստակեցում տեխնիկապես, ինչպես պետք է լինի, մենք որպես QA-ներ նրա շրջանակներում պետք է ժամանակի սահմաններում, բյուջեի սահմաններում կատարենք հաճախորդի պահանջները, այսինքն ստուգենք, որ ծրագիրը աշխատում է ըստ պահանջների։ Այնուհետև տեսնենք, որ տեխնիկապես այն ճիշտ է կառուցված, ծրագրավորողի կողմից ճիշտ հավաքված է։ Ինչու assurance կամ ապահովում, մենք երաշխավորում ենք, որ ծրագիրը համապատասխանում է պահանջներին, այդ թվում նաև կա վստահություն, որ ծրագիրը երբ որ կմտնի արդեն օգտագործման, ինքը կաշխատի ճիշտ եւ ըստ պահանջների։ Ինչ ասել է բիզնես պահանջներ, որպեսզի հասկանանք մենք ինչն ենք տեստավորում իրականացնում, այն իրենից ներկայացնում է առաջարկվող ծրագրի նկարագրությունը հաճախորդի օգտագործողի տեսանկյունից։ Նախքան երբ որ կա տվյալ պահանջը հաճախորդի կողմից, այն կարող է լինել ոչ ամբողջական, այսինքն մենք որպես QA-ներ սկիզբ ենք առնում եւ հաճախորդի հետ քննարկումների արդյունքում բիզնես վերլուծաբանի հետ շտկում ենք, ամբողջացնում ենք, այսպես ասած, բիզնես պահանջները դարձնում ենք ավելի հստակ, այնպես հստակ, որ եւ մենք որպես QA-ներ եւ ծրագրավորողները եւ հաճախորդները հասկանանք նույն կերպ պահանջների մասով։ Այն պետք է լինի ճիշտ, քո բոլոր պահանջները հաճախորդների կողմից պետք է համապատասխանեն մեկը մյուսի հետ։ Եվ բնականաբար բիզնես պահանջներ ասվածը ամեն ինչ չի, որ մենք կարող ենք տեստավորել, հետեւաբար պետք է նաեւ հասկանանք, թե ինչքանով է այն տեստավորման ենթակա։ Իսկ ինչ է տեստավորումը։ Եթե մենք նախադասությունով ասենք, մենք ունենք ծրագիր, ծրագրում ստուգում ենք, որ ամեն ինչ ճիշտ է աշխատում, բայց դա շատ, այսպես ասած, մեծ լայն է ընդգրկում, պետք է հասկանանք ինչն ենք մենք ստուգում, որ ճիշտ է աշխատում։ Ծրագիրը նախ պետք է համապատասխանի հաճախորդի պահանջներին, ծրագրում չպետք է պարունակեն լուրջ բագեր, եւ տեստավորումը օգնում է բարելավել ծրագրի որակը։ Ես օրինակ եմ այստեղ ձեզ համար բերել, որպեսզի ավելի պարզ լինի։ Ենթադրենք հաճախորդը մոտեցավ մեր կազմակերպության, եւ ասաց, որ ես ցանկանում եմ իմ համար կառուցեք մի ծրագիր, որտեղ ունի login-ի page, այն իր մեջ պարունակի username կամ email address դաշտերը, պարունակի password դաշտը, ունենա մեկ button կամ ստեղ, այսպես ասած login, որի գույնը ցանկություն ունեմ լինի կարմիր գույնի, տառի գույնը լինի սպիտակ։ Եվ այն պարունակի եւս մեկ checkbox remember me։ Մեզ տրվում է նմանատիպ առաջնային, այսպես ասած վերսիա, ըստ պահանջների հաճախորդի կողմից։ Այնուհետև QA-ը, տեստավորողը անցնում է փաստաթղթի վրայով, նախ հասկանում է ինչ է պահանջում հաճախորդը մեզանից, արդյոք կան այդտեղ սխալներ, թե չկան սխալներ, եւ տեսնում է փաստաթղթում, որ կան սխալներ, եւ շտկում է այդ սխալները փաստաթղթի ներսում։ Տեսնում ենք, որ մենք password բառը սխալ է իր մեջ փաստաթղթի մեջ ներգրաված եղել եւ remember me բառն է
սխալի եղել, տարասխալում ենք։ Շտկելուց հետո փաստաթուղթը բերում ենք վերջնական վիճակի եւ իհարկե դա վերջնական վիճակի բերելուց հետո միևնույն ժամանակ հաճախորդի հետ քննարկում է իրականացվում, որ մենք գտել ենք նման սխալներ, շտկել ենք եւ համաձայնեցվել է հաճախորդի հետ։ Ու արդեն սկսվում է ծրագրավորման փուլը։ Ծրագրավորողը վերցնելով փաստաթուղթը, կարդալով ոնց որ պահանջները, սկսում է իրագործել։ Իրագործելուց հետո մենք ունենում ենք այսպես ասած UI user application-ը, որը մենք պետք է տեստավորում իրականացնենք, տեսնում ենք, որ ըստ պահանջների ունենք երկու field, username կամ email address-ը, տեսնում ենք, որ ունենք password-ը, այո, ամեն ինչ ճիշտ համապատասխանում են, բայց միևնույն ժամանակ մենք այստեղ երբ որ կլիկ ենք անում login button-ի վրա, տեսնում ենք, որ ինքը մեզ համար բերում է խնդիր, error է գցում։ Հետևաբար մենք դրա արդյունքում տեսնում ենք խնդիրը, այսինքն bug ասվածը, եւ երկրորդ պահանջը, որը չի բավարարվել այստեղ, քանի որ պահանջներում կային, որ գույնը պետք է լինի կարմիր գույնի, իսկ մենք տեսնում ենք, որ այն կապույտ գույնի է, սա եւս համարվում է որպես խնդիր։ Եվ ուրեմն արդյունքում, տեստավորման արդյունքում մենք ունենում ենք երկու կարևոր bug, մեկ ֆունկցիոնալ bug, որը ավելի առաջնային է եւ շատ արագ պետք է ֆիքսվի, այսինքն ծրագրավորողը պետք է այն արագ հարթի եւ երկրորդ խնդիրը որ կա դա ստեղնի գույնն է, որը փաստացի տեսնում ենք, որ այն կարմիր գույնի չէ։ Այստեղ երկու հիմնական փուլ է տեղի ունենում, այսինքն մենք անցնում ենք տեստավորման շրջանակներում, այսպես ասած վերիֆիկացիայի փուլ է տեղի ունենում եւ վալիդացիայի փուլ։ Նույն ինքը տեստավորումը շատ ասոցացվում է այդ երկու բառերի հետ։ Վերիֆիկացիա մենք անցնում ենք փաստաթղթերի, այսպես ասած review-ը իրականացվում կամ նայում ենք, որ ոչ մի սխալ չլինի այստեղ, եւ երբ որ հաստատում վերջացնում ենք ծրագրավորողի կոդավորելուց հետո, այսպես ասենք, իրականացվում է վալիդացիայի փուլը, որի արդյունքում մենք արդեն ստուգում ենք եւ իր դիզայնը եւ իր ֆունկցիոնալությունը արդյունքում դուրս ենք բերում իր բագերը։ Գնանք առաջ։ Քանի որ խոսեցինք մենք բագի մասով, ուրեմն նախ ասեմ ինչ է բագը, բագը այդ սխալմունքն է ծրագրի, որի մեր տեստավորման արդյունքում մենք տեսնում ենք, այսինքն այն ինչ որ մենք ակնկալում ենք տեսնենք ու այն ինչ որ մենք ստացել ենք ու տեսել ենք, որ չի համընկնում, արդյունքում դուրս է գալիս բագ։ Սեպտեմբերի 9-ին 1947 թվականին Grace Murray Hopper-ի կողմից արձանագրվել է համակարգչային բագի հայտնաբերման առաջին դեպքը։ Համակարգչի մեջ, ռելեյների մեջ հայտնաբերվել է ցեծ, որի արդյունքում համակարգի խափանում է տեղի ունեցել, այսպես իրենք պաշտոնապես ոնց որ գրանցում են արել բագը ու տեսքը նման ձև է եղել ու ոնց որ այդ օրվանից հաշվի են առել, որ համարվել է միջազգային QA օր, քանի որ այսօր եւս սեպտեմբերի 9-ն է եւ հատուկ է ընտրված, որ ես այսօր խոսեմ QA մասով, ես առիթից օգտվելով շնորհավորում եմ բոլոր QA-ներից, մաղթում եմ, որ բոլոր QA-ներս ավելի խելոքանանք ու ավելի արժեքավոր բագեր գտնենք։ Գնանք առաջ։ Ինչու ծրագրերում կան բագեր։ Ծրագրերում կան բագեր շատ տարբեր պատճառներով, հա։ Նախ ժամկետների սղության պատճառով, համակարգի ծրագրի բարդությունը կարող է բերել բագերի, ծրագրի ոչ ամբողջական լինելը, շատ բագերի առկայությունը հանգեցնում են եւս նոր բագերի առաջացմանը եւ բնականաբար մարդկային գործոն։ Մարդկային գործոն, որովհետև բիզնես պահանջների ոչ լիարժեք տիրապետումը կարող է բերել բագերի, ոչ կատարյալ մասնագիտական հմտությունները եւ ծրագրավորողների եւ QA-ների կողմից կարող է բերել բագերի եւ բնականաբար անուշադրության սխալները։ Ուզում եմ այսպես մի ամփոփում անեմ, որպեսզի ավելի պարզ լինի, երբ որ կա հաճախորդի կողմից կոնկրետ ժամկետներ ու ժամկետները շատ սուղ են, եւ ծրագրավորողը եւ տեստավորողը չեն հասցնի իրականացնել բոլոր հնարավոր ճյուղերը եւ հետեւաբար արդյունքում դուրս են գալիս բագեր, որոնք նորմալ են։ Մենք հենց QA-ները եւ տեստավորողները նրանց համար են, որպեսզի գտնենք այդ բագերը։ Համակարգեր կան, որոնք իսկապես շատ բարդ են, այսինքն եթե ինքը արդեն բարդ է, ինքը մի ինչ-որ մաս դու կարող ես տեստավորում իրականացնես, մյուս մաս որպես unit միավոր, հա, էլի տեստավորում իրականացնես, այնուհետև իրանց կապը եւս տեստավորում իրականացնեն, բայց կարող են լինել շատ միավորներ, որոնք որ համակարգը կարող է բաժանված լինել փոքր միավորների, այդ կապերի արանքում, քանի որ ինքը բարդ է, հա, արանքում եւս կգտնվեն խնդիրներ, որոնք որ հենց արդյունքում էլ դուրս են գալիս այդ բագերը։
Ծրագրի ոչ ամբողջական լինելը, քանի որ մեծ ծրագրերում կարող են եւս էլի այդ փոքր միավորներով բաժանված լինեն ու ինչ որ միավոր ոչ լիարժեք իրականացված լինի ծրագրավորողի կողմից կամ դեռ ընթացքի մեջ լինի, ոնց որ մենք տեստավորում ենք մի մասը, արդյունքում որակի ենք բերում, գտնում ենք բագերը, այդտեղ վերականգնվում է, բայց երբ որ մի կտոր էլ է կպնում այդ ընդհանուրին, կամ ասենք ինչ որ մի մաս բացակայում է, դրա արդյունքում դու էլի գտնում ես բագեր։ Եվ ասում են, եւ մեր փորձից ելնելով, հա, կարող եմ ասել, որ երբ որ անընդհատ դու տեսնում ես բագ, մի բագը ֆիքսվում է ծրագրավորողի կողմից, այդ ֆիքսելու արդյունքում դուրս է գալի մեկ այլ բագ։ Եթե համակարգիդ մեջ շատ են բագերը, ոնց որ այդ մի բագի ֆիքսը կարող բերի մեկ այլ բագի, մեկ այլ խնդրի, որը անընդհատ սենց աչքիդ առաջ պտտվում է։ Իսկ մարդկային գործոնի հետ կապված, քանի որ եւ ծրագրավորողները Եվ QA-ները, տեստավորողները, իրանք կարող են ինչ-որ մասով պահանջների չհասցնեն ամբողջական տիրապետեն, չհասցնեն կարդան, ծանոթանան եւ այլն, ինչ-որ մաս բաց մնա իրանց մոտ, ու եւ տեստավորման շրջանում եւ ծրագրավորման շրջանում ինքը բերի խնդիրների նորից։ Մասնագիտական հմտությունները սա կարևոր է, որովհետեւ գուցե ինչ-որ տեստավորման տեսակ պետք է իրականացվի, բայց QA-ի մոտ բացակայում է այդ հմտությունները ու արդյունքում բագը չի տեսնում կամ բագ է թողում իր հետևից, հա, նույնը ծրագրավորողի մասով ու անուշադրության սխալների մասով։ Գնանք առաջ։ Եվ քանի որ խոսում ենք ծրագրերի մասին, իրականում ծրագրերը, այսպես ասած software-ները մեր շրջապատում ամենուրեք են։ Գրեթե բոլոր տրանսպորտային միջոցներում, կենցաղում, հենց մեր հեռախոսը, որ մեր անբաժանելի մասն է դարձել, ամենուրեք այդ software-ը ասածը կա։ Եվ քանի որ software-ները հիմնականում գրվում են մարդկանց կողմից, մարդկային գործոն, իր բարդություններ, վերևում նշված կետերի հիման վրա իրանք թողում են այսպես ասած բագեր։ Եվ քանի որ կան այդ բագերը, ուրեմն կանք նաև մենք տեստավորողներս, որպեսզի գտնենք, շտկենք եւ ամեն ինչ կարգավորենք։ Այս ամեն ինչի մեջ եկեք հասկանանք ամբողջական գործընթացը ոնց է տեղի ունենում։ Հաճախորդը մոտեցավ, ասեց իր պահանջները։ Նախ պահանջները պետք է հասկանանք, վերլուծենք, հասկանանք խնդիրները բոլոր այդտեղ։ Վերլուծության շրջանակում ոչ միայն մասնակցում են տեստավորողները, այլ նաև developer-ները, մասնակցում են բիզնես վերլուծաբանները, հասկանում ենք հաճախորդի հետ շփվում ենք, պահանջը, երբ որ բոլորի համար դառնում է մեկ, մենք անցնում ենք հաջորդ փուլի։ Կազմվում է տեստավորման պլան։ Պլանի շրջանակներում ոնց որ նախագծվում է, թե ինչ տեստինգ թայփերով պետք է իրականացվեն, ինչ գործիքներ պետք է օգտագործվեն, որ QA-ները ինչ տեսակի տեստինգով պետք է զբաղված լինի, երբ պետք է հանձնենք մեր տեստավորման արդյունքները, հա, երբ ենք այսպես ասած տալիս օգտատերին արդեն վերջնական օգտագործման։ Երբ որ պլանը կազմվում վերջանում է, արդեն յուրաքանչյուր QA, որը գիտի իր գործի կտորը, կառուցում է, ստեղծում է test case-երը։ Test case-երը դրանք սցենարներ են, որոնք QA-ի կողմից կարդալով այդ պահանջները եւ իրենց երևակայության հիման վրա փորձում են ստեղծել test case-եր, սցենարիաներ, որի հիման վրա իրականացվում է մենուալ տեստավորումը։ Սկզբնական փուլում մենուալ տեստավորում է իրականացվում, այնուհետև այդ test case-երը ավտոմատացվում են, այսինքն սկրիպտավորվում են, որոնք որ արդեն առանց QA-ի ոնց որ արկայության իրենք իրենցով ավտոմատ run են լինում։ Արդյունքում ստանում ենք վերջնական վիճակ, քո սցենարիաները, որոնք որ աշխատել են քո ծրագրի շրջանակներում, դուրս են գալիս, այսպես ասած, pass եւ fail արդյունքներ։ Եթե մենք ունենք fail արդյունքներ, բնականաբար արձանագրում ենք bug-ը, որը որ արդեն գործընթացը սկսվում է, այդտեղ արդեն ծրագրավորողը bug-ը կարդում է, հասկանում է, փորձում է շտկել, հետո նորից անպայման տեստավորում է իրականացվում ու ինքը այնքան ժամանակ է տեղի ունենում, քանի դեռ քո ծրագրի շրջանակներում եւ ըստ պլանի դու ավարտել ես քո գործունեությունը։ Եվ վերջնական փուլը արդեն այսպես ասած հանձնում ենք հաճախորդին օգտագործման, հա, QA IT աշխարհում, այսպես ասեմ, release կամ production կամ live ենք մտնում։ Քանի որ խոսեցինք եւ manual տեստավորման մասին եւ automation տեստավորման մասին, իսկ իրանք իրենց մեկ մյուսի լրացում կարող ենք համարել, ես ուզում եմ այստեղ ներկայացնեմ ձեզ ինչ է նշանակում manual տեստավորումը։ Երբ որ հաճախորդի պահանջներից ելնելով կարդացինք, ես QA եմ կցված, տեստավորող եմ կցված, այստեղ կարդացի, հասկացա ինչ է ցանկանում հաճախորդը մեզանից եւ կառուցեցի իմ սցենարիաները։ Այսինքն manual test case-երս արդեն պատրաստ են։ Այնուհետև երբ որ ինձ ծրագրավորողը ասում
ասում է, որ արդեն գիտեք QA պատրաստ է, դուք կարող եք սկսել տեստավորումը, ասում եմ շատ լավ, եւ հատ առ հատ ամեն սցենարիայի վրայով անցնում եմ, տեստավորում եմ իրականացնում ու ստանում եմ վերջնական արդյունք, pass fail։ Բայց մենուալ տեստավորման շրջանակներում բնականաբար սա առաջին որպես ցիկլ համարենք, հա, շատ կարևոր է, որ մենուալ տեստավորման test case-երը այստեղ անպայման ստեղծվեն, տեստավորվի գոնե մի անգամ։ Բայց լինում են դեպքեր, երբ որ դու այստեղ գտնում ես խնդիրներ, այսպես ասած ֆեյլերը, որի արդյունքում նորից պետք է ծրագրավորողը ֆիքս անի վերականգնի ու դու նորից պետք է անցնես տեստավորում ամբողջ քո սցենարիաների վրայով, իսկ սա կարող է շատ հաճախակի տեղի ունենալ, ինքը դառնում է շատ ձանձրալի աշխատանք, արդյունքում դու ամեն անգամ նույն test case-երը տեստավորելու ժամանակ կարող ես խնդիրներ ունենալ, բաց թողումներ անել, որի արդյունքում չտեսնես քո բագերը, հա, եւ դրա արդյունքում արդեն առաջ է եկել automation տեստավորման գաղափարը, որը որ հաջորդ ոնց որ էտապ է, լրացում է անում մեզ տեստավորման։ Ինչ է տեղ ունենում automation տեստավորման ժամանակ։ Manual test case-եր, այդ սցենարիաները, որոնք կառուցվեցին manual QA-ի կողմից, տեստավորվեցին նախորդ փուլում, գոնե մեկ անգամ, այնուհետև ընտրվում են այն test case-երը, որոնք որ պետք է մենք ավտոմատացնենք։ Եկեք հասկանանք նախ ինչ է նշանակում ավտոմատացում։ Ավտոմատացումը շատերի մոտ դա հարց է առաջացնում, ոնց ենք անում եւ ինչ է նշանակում։ Նախ ինչ որ ծրագրավորման լեզվով եւ ֆրեյմվորքով դա այսպես ասած քո test case-երը, գրված այդ test case-երը վերածում են սկրիպտների, կոդ է գրվում արդյունքում։ Եվ երբ որ դու ունենում ես արդեն քո test case-երը, սցենարիաները ավտոմատացված, սկրիպտավորված, դու կարողանում ես ընդամենը մեկ այսպես ասած քլիկով, run-ով, tool-ի միջոցով աշխատեցնես քո test case-երը։ Եվ արդյունքում դու արդեն մարդկային գործոն որպես manual QA այդտեղ ոչինչ չունես անելու։ Քո test case-երը աշխատում են, տալիս են արդյունք։ Բնականաբար արդյունքը նույնն է, ինքը կարող է քեզ վերադարձնել եւ pass, եւ fail։ Եվ էլի, եթե ունենք fail, անպայման բացվում են բագեր, եթե չունենք fail, ապա ամեն ինչ նորմալ է, ուրեմն կարող ենք ասել, որ արդյունքը գերազանց է ստեղծվել։ Հիմա անդրադառնանք գիտելիքների մասով։ Շատ դեպքերում հարցնում են, իսկ ինչ է պետք մեզ manual QA սովորելու համար, ինչ գիտելիք է մեզ այստեղ հարկավոր։ Ես այստեղ կարող եմ ասել եւ առավել եւս իմ փորձից դասավանդման, որ շատ տարբեր ոլորտներից են ներգրաված եղել ու հաջողություն են ունեցել հատկապես այն ուսանողները, ում մոտ եղել է մեծ ցանկություն, ում մոտ եղել է շատ մեծ աշխատասիրություն, բնականաբար դուք պետք է ունենաք լավ տրամաբանություն, քանի որ եւ երևակայություն, որովհետեւ այդ test սցենարիաներ ասվածները ոչ միայն մենք կարդում ենք պահանջներից դուրս ենք բերում մեր սցենարները, այլ նաեւ մեր երևակայության արդյունքում ենք նոր test case-եր, նոր սցենարներ մշակում, որ հավատացեք իրականում հենց նմանատիպ սցենարների արդյունքում են դուրս գալիս շատ ավելի լուրջ ու կարևոր բագերը։ Եվ շատ լավ կլինի ու ցանկալի է, որ անգլերենի կամ ռուսերենի իմացություն լինի, որովհետև տեստավորման ոլորտում հայերեն նյութեր շատ այդպիսին չկա, հիմնականում եւ հատկապես տերմինոլոգիան գնում է լրիվ անգլերեն լեզվով, ես ինքս էլ խորհուրդ կտամ, որպեսզի եթե հնարավորություն եք սովորելու, անպայման սովորեք անգլերեն լեզվով։ Եթե մենք որպես manual QA ուզում ենք մուտք գործենք եւ սովորենք, ինչ ենք ստանում վերջնական արդյունքում։ Ստանում ենք, որ տիրապետելու ենք տեստավորման հիմունքներին, տիրապետելու ենք տեխնիկաներին, քանի որ շատ մարդկանց մոտ ջուր կարծիք կա, թե տեստավորում ասվածը դա ընդամենը բաթնի վրա քլիկ անելն է, դա ընդամենը, չգիտեմ, ստուգել, որ իր դիզայնը աշխատում է թե ոչ, բայց որպեսզի կարողանանք մենք նույն մեր տեստ սցենարները ճիշտ կազմակերպենք ու օպտիմալ լինեն, այսպես ասեմ, օգտագործում ենք տեխնիկաներ, կան հստակ տեխնիկաներ, որոնք շատ կարևոր է, որ QA-ը օգտագործի։ Տեստավորման տեսակներին ենք անպայման սովորում, կան հիմնականում մի քանի տեսակներ, որոնք շատ կարևոր են, նույն security testing-ը, նույն performance testing-ը, API testing-ը, հա, կարևոր տեստինգի տեսակներ են, որոնք անպայման նույնիսկ սկսնակ մակարդակի համար գոնե ինչ-որ բազա պետք է ունենաք։ Անպայման սովորում ենք տվյալների բազայի հետ աշխատանք, քանի որ քո ծրագիրը այնպես է, որ դու ոչ միայն տեսնում ես իր արտաքին տեսքը, այլ նաև աշխատում ես տվյալների հետ, որոնք պահվում են տվյալների բազայում, դու որպես manual QA պետք է կարողանաս նաև այդտեղ ստուգում անել, իրականացնել ու տեստավորել եւ տեսնել, որ ամեն ինչ ճիշտ է աշխատում։ Տեստավորման գործիքներին ենք անպայման ծանոթանում եւ նրանցով աշխատանքին եւ agile մեթոդոլոգիա։ Agile մեթոդոլոգիա գրեթե մեծ մասը կազմակերպությունների հենց այս մեթոդոլոգիայով էլ աշխատում են։ Եթե դու արդեն manual QA
գիտելիք ունես կամ ինքդ արդեն աշխատում ես manual QA որպես կազմակերպություններում ու ցանկություն ունես այսպես ասած մեկ քայլ առաջ գնալու քո գործը հեշտացնելու, լրացում անելու, սովորում ենք automation QA։ Ինչ ենք ստանում արդյունքում։ Automation QA սովորելուց հետո դուք տիրապետում եք որևէ ծրագրավորման լեզվի։ Տիրապետում ենք Selenium WebDriver framework-ին, որը web ծրագրերի հետ աշխատելու համար է նախատեսված, cross-browser տեստավորում։ Ինչ է սա նշանակում։ Հաճախորդները երբեմն չէ, շատ ավելի հաճախ ասում են, որ գիտեք, ուզում եմ, որ իմ համակարգը աշխատի ոչ միայն Chrome browser-ի վրա, այլ նաև ուզում եմ աշխատի Firefox-ի վրա, ուզում եմ Safari-ի վրա եւ կոնկրետ վերսիաներ են ձեզ տալիս, հա։ Շատ կարեւոր է, որ այդտեղ դուք կարողանաք տեստավորում իրականացնեք տարբեր բրաուզերների վրա։ Դա եւս սովորում ենք ու դա իրականացվում է automation-ի շրջանակներում։ Տվյալների բազայի ավտոմատացում, այսինքն ինչ որ մենք manual կարողանում ենք ստուգում իրականացնել տվյալների բազայի հետ, շատ կարևոր է որ դա սկրիպտի մեջ եւս լինի, այսինքն ավտոմատ տեղի ունեն այդ ամեն ինչը։ Ռիպորտերի հետ աշխատանք եւ եւս ավտոմատացում։ Եվ ամենակարևորը, որ դուք վերջում կարողանում եք տիրապետել, այսպես ասած, automation framework-ի ստեղծմանը 0-ից, ընդհանուր գիտելիքի, որը կարողանում եք 0-ից հավաքել automation framework։ QA-ի կարևորությունը, եթե կազմակերպությունում կա QA-ի դեր, այսինքն ծրագրի շրջանակներում իրականացվում է տեստավորում QA, ապա այդ կազմակերպությունը կարելի ասել ինքը հեղինակություն է վայելում, շուկայում ինքը ավելի մրցունակ է, որովհետև դե մենք տալիս ենք հաճախորդի պահանջների բավարարում, որակ, տեստավորողը կամ QA-ը ինքը նոր հայացք է միշտ այսպես ասած տալիս ծրագրին, որովհետև նույն ինքը հաճախորդը կարող է պատկերացնել մի ձև կամ ծրագրավորողը պատկերացնել մի ձև, իսկ QA-ը ինքը այլ տեսանկյունից է տեսնում այդ ամեն ինչը։ Ու բնականաբար իր առաջարկներով, իր քննարկումներով կարող է շտկել, փոխել նույնիսկ իր տեսքը, արտաքին տեսքը, ֆունկցիոնալ իրագործումը։ QA-ի կարևորությունը նաև ծրագրի ապահովում է, security ասվածն է, հա, որտեղ մենք ստուգում ենք, որ ամեն ինչ ճիշտ է աշխատում, ոչ մի տվյալների արտախոսք չկա, ծրագիրը ապահով աշխատում է։ Ժամանակի եւ գումարի խնայում։ Ինչ է սա նշանակում, եթե ենթադրենք ծրագրի ներսում չունենք ընդհանրապես QA ասված, հա, չի իրականացվել տեստավորում։ Ծրագրավորողը գրել է իր կոդը, բնականաբար ինքը իր ճյուղերով ստուգում իրականացրել է ու քո ծրագիրը արդեն գնացել է հաճախորդին օգտագործման, իրական օգտագործման։ Երբ գտնվում են խնդիրներ, այդ փուլում երբ որ գտնվում են խնդիրներ ու բնականաբար դիմում են նորից կազմակերպությանը, որ անպայման վերացնեն այդ խնդիրները, նորից գա, այսպես ասած, երկրորդ վերսիա օգտագործողին, արդյունքում մենք կորցնում ենք մեծ ժամանակ, որովհետև ինքը արդեն օգտագործման է, ինքը իր հեղինակությունը բնականաբար քո պրոդուկտի, այսպես ասած, կկորցնի եւ ու արդյունքում նաև գումար պետք է տանք այդտեղ, որովհետև դու իրականում անում ես նորից 0-ից աշխատանք։ Իսկ եթե կա QA արկայությունը սկսում է ծրագրի ամենասկզբից, այսինքն դու կարող ես շատ խնդիրներ, կարելի է ասել 50% խնդիրները հենց նույն պահանջների եւ այդ դիզայնի փուլում են գտնվում, մենք շտկում ենք այդ ամեն ինչը ամենասկզբից, որպեսզի արդեն երբ որ քո ծրագիրը գնա հաջորդ իր փուլերը, իրենք լինեն ավելի շատ քիչ բագերով։ Ու արդյունքում ունենում ենք ժամանակի եւ գումարի խնայում։ Կարևոր մի կետ եմ ստեղ համարել, քանի որ էլի հարցերի շարքում շատ են հնչում, հատկապես դասընթացների շրջանակներում, ասում է հետեւյալը, որ ինչից սկսենք եւ ուր ենք գնում, հա, QA կարիերայի ուղին եմ այստեղ ձեզ համար ոնց որ նկարել։ Սկսում ենք junior software tester-ից կամ junior QA engineer-ից, կազմակերպություններ կան, որտեղ համարվում են intern սկզբնական շրջանում 3 ամիս, 6 ամիս, մարդը կարող է որպես intern QA engineer լինի, այնուհետև junior, բայց որպես այդպեսին դու սկիզբ ես անում այսպես ասած junior software tester, սկիզբ ես առնում այդտեղից եւ մեր դասընթացի շրջանակներում եւս երբ որ սովորում եք դուք manual QA, սկիզբ եք առնում որպես պատրաստվում եք որպես junior software tester-ի։ Այնուհետև երբ որ դուք արդեն աշխատում եք, որոշակի փորձ եք ձեռք բերել որպես junior QA, անցնում եք դեպի experienced QA engineer, դրա արդյունքում արդեն դուք տիրապետում եք որոշակի գործիքների, որոշակի տեստավորման տեսակների, որոնք կարող եք եւ ավտոմատացման միջոցով իրականացնել, այսպես ասած level up ենք լինում։
Հաջորդ փուլը գնում է որպես senior software tester կամ senior QA engineer, սա արդեն այն դերն է, այն QA դերն է, որտեղ որ մարդը կարողանում է framework հավաքել 0-ից, մարդը կարողանում է review իրականացնել մյուս junior experienced tester-ների կամ QA engineer-ների աշխատանքները, ավելի ճիշտ ուղղություն տալ, այդ թվում նաև knowledge sharing է իրականացնում, փորձի փոխանակում, հա, մասնագիտական փորձի փոխանակում։ Այստեղ senior-ից հետո ոնց որ ես բաժանել եմ երկու մասի, test architect եւ QA lead։ Այն QA-ները ում մոտ ավելի զարգացվածությունը գնում է դեպի automation-ի մասով, ով խորանում է framework-ի ճիշտ կառուցվածքի, ճիշտ արխիտեկտուրայի մեջ, ովքեր կարողանում են research անել ու գտնել ճիշտ լուծումները, հա, տվյալ դեպքում մարդը գնում է դեպի test architect։ Այդ նաև հաշվի ենք առնում, որ այդ մարդու ցանկությունները, որ ինքը ուզում է խորանալ այդ ճյուղի մեջ։ Եվ միևնույն ժամանակ նույն այսպես ասած կետում կանգնած է նաև QA lead կամ test lead-ը, սա այն դերն է, երբ որ մարդը ունի management skill-եր, ինքը կարողանում է թիմի հետ ճիշտ աշխատել եւ ոչ թե ճիշտ աշխատել, այլ ինքը կարողանում է manage անել թիմը, QA work, այսպես ասած, հա, QA աշխատանքները։ Այնուհետև հաջորդ level-ում QA manager-ն է, այս role-ում այն QA-ն է, որը որ արդեն կազմակերպության level-ով է, ով որ կարողանում է process-ները QA-ական, հա, մշակել ամբողջ կազմակերպության մակարդակով, որը կկիրառվի կամայական պրոյեկտի, կամայական ծրագրի շրջանակներում, որը կա կազմակերպության ներսում։ Եվ ամենավերջի կետը դա quality head, սա կարելի է համարել որակի expert մասնագետ, որը ավելի քան 15 տարվա փորձով, միևնույն ժամանակ շատ բոլոր կետերով անցած, հա, շատ լավ տիրապետող, ինքը կանգնում է, այսպես ասած, եթե կա department, այսինքն բաժին, որակի բաժին, բաժնի ղեկավար։ Սա ոնց որ մեր վերջնական, այսպես ասած, կետում։ Այսքանը շատ շնորհակալ եմ։ Կարծում եմ հակիրճ կարողացա ներկայացնեմ QA դերը IT ոլորտում։ Հիմա կխնդրեմ, եթե ունեք հարցեր, եկեք հարց ու պատասխանների միջոցով քննարկում իրականացնենք։ Ես կանջատեմ իմ sharing-ը։ Հարցը այսպիսին է, կարող եք մի փոքր խոսել Հայաստանում QA աշխատաշուկայի մասին, ինչքանով է հեշտ կամ դժվար աշխատանք գտնելը եւ միջինում ինչքան է աշխատավարձը սկսնակների եւ 2 տարվա աշխատանքային փորձ ունեցող ինժեներների համար։ Շատ լավ։ Եկեք պատասխանեմ, այսպես ասեմ, գնալով ավելի շատ մեր շուկայում QA դերը, հա, շատ մեծանում է, պահանջը մեծանում է, եթե տեսնեք շատ կազմակերպություններում ու շատ են դրված վականսիաներ, որտեղ ասվում են, որ հենց manual QA, հենց junior QA, automation QA ու նշվում են նաև level-ները։ Այսինքն, որպես այդպեսին պահանջը շատ մեծ է, բայց ինչպես մուտք անեք, որպես դե բնականաբար դուք պետք է սկիզբ առնեք որպես intern QA կամ junior QA, ես խորհուրդ կտամ գուցե կարող եք ինքնույս ձեր սովորելով, գուցե դիմելով կազմակերպություններին, որտեղ որ անցկացնում են դասընթացներ, հա, ձեզ ուղղություն ցույց տան, մասնագետները կսովորեցնեն ձեզ ու կտան համապատասխան գիտելիքներ, բնականաբար, որպեսզի այդ համապատասխան գիտելիքները նախքան ընդունվելը կազմակերպություն դուք կարողանաք օգտագործել, կիրառել ու տեսնել ինչքանով է դա արդյունավետ, կան շատ կայքեր, որտեղ որ կարող եք փորձարկել, հա, այսպես ասած վերցնում եք ինչ-որ կայք, տեստավորում եք, գտաք խնդիր, support-ի հետ կապնվում եք, ձեր արդյունքները ուղարկում եք, սկսում եք ոնց որ մտնում եք այս աշխարհի մեջ, միևնույն ժամանակ ամեն խնդրի հետ կապված պետք է կարդաք շատ։ Նյութերը շատ են, այնպես որ ամեն ինչ կա, դուք պետք է ուղղակի շատ աշխատասեր լինեք, որ ինչ-որ արդյունքի հասնեք։ Հիմա աշխատավարձերի մասով ասեմ, աշխատավարձերը այդ որպես այդպեսին շատ հստակ չի, հա, կազմակերպություններ կա, որ սկսում են ենթադրենք 60,000 դրամից սկսնակի համար, կազմակերպություններ կան սկսում են 80,000-ից 100,000-ից 120, դա կախված է նաև ինտերվյուն ինչպես եք դուք անցնում։ Բայց սա այն ոլորտն է ու հատկապես QA-ի մեջ, եթե դու ճիշտ ես ցուցաբերում քո գիտելիքները, շատ արագ ինքդ աճում ես, սովորում ես, դու արագ ես
անցում լինում։ Նույն manual QA-ից անցում որպես փորձառու QA հետագայում senior QA, ես մի քիչ չեմ կապում դա տարիների հետ, հստակ չեմ կարող ասել, որ օրինակ 10 տարվա փորձով QA կարող է դառնալ QA lead կամ, չգիտեմ, 3 տարվա փորձով QA կարող է դառնալ փորձառու QA։ Դա կախված է ձեր գիտելիքներից, ընթացիկ ձեր QA-ական հմտություններից, որոնք ցուցաբերում եք ձեր կազմակերպության ներսում։ Աշխատավարձերի մասով հստակ այդպես չեմ կարող ասել, որովհետև ես շատ մեծ տենց փորձ չունեմ տարբեր կազմակերպություններում աշխատելու, ես աշխատել եմ Volvo-ում, Nairisoft-ում, այդպես չեմ կարող նույնիսկ աշխատավարձի մասին ասեմ, որովհետև տարբեր մարդկանց մոտ դա տարբեր է, բայց պատկերացրեք, որ եթե համեմատենք ուրիշ ոլորտների հետ, ինքը այնպես է, որ նորմալ վարձատրվում են, այսինքն եթե դուք այստեղ աճեք, չգիտեմ, զարգացնեք ձեր գիտելիքները, աշխատավարձերն էլ համապատասխանաբար կբարձրանան։ Կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին։ Ինչ գիտելիքներ են պետք junior QA մասնագետի համար։ Կարծում եմ այս հարցին պատասխանեցի արդեն, որպեսզի սկսեք junior QA նախ սովորելու համար, ընդհանրապես ձեր աշխատասիրություն, լեզու, ցանկալի անգլերեն լեզու, լավ տրամաբանություն, իսկ ինչ ենք սովորում, ինչ ենք ունենում վերջում արդյունքում, ունենում ենք տեստավորման տեսակների, տեխնիկաների տիրապետում, թուլերին ենք տիրապետում եւ բազաների հետ աշխատանքին։ Անցնենք հաջորդ հարցին։ Պարտադիր արդյոք ծրագրավորման իմացությունը QA մասնագետի համար։ Ես սա այսպես պատասխանեմ, իրականում եւ օգնում է եւ խանգարում է։ Quality engineering-ի մեջ, եթե մենք չենք գրում, այսպես ասած, կոդի մակարդակով տեստեր, ավելի շատ անում ենք մենք ֆունկցիոնալ տեստեր, երբ որ տեսնում ենք մեր ծրագիրը, այդտեղ ավելի շատ ես կասեի, որ պետք չի ծրագրավորման հմտություններ, ուղղակի լավ տրամաբանություն, տեխնիկապես ոնց որ պատրաստ լինեք, բայց շատ դեպքերում նույն բազաների տեստավորման մասում ավելի շատ level-ով բարձր, հա, QA-ներին է դա վերաբերվում, որտեղ կան շատ ավելի հմտությունները բարձր մասով, նույն API տեստավորման շրջանակներում կամ ասենք ստուգում ես performance տեստավորումը քո համակարգի, այդտեղ ինքը օգնում է նույնիսկ, որովհետև դու տիրապետում ես տակը համակարգը ոնց է աշխատում, ոնց է կառուցված, եթե նույնիսկ չես տիրապետում, լավ է, որ դու ծրագրավորողների օգնությամբ հասկանաս համակարգը ոնց է աշխատում, այնուհետև ոնց որ անցնես տեստավորման, դա միանշանակ օգնում է ու շատ ավելի լավ արդյունքներ է տալիս։ Անցնենք հաջորդ հարցին։ Так, բարև ձեզ հարգելիներ, ես ավարտել եմ Երևան պետական բժշկական համալսարանը, բայց ցանկանում եմ QA լինել։ Հնարավոր է չունենալով մասնագիտական համալսարանական կրթություն հասնել senior QA։ Իհարկե հնարավոր է։ Ասեմ ինչու, մի քիչ դժվար է, երբ որ ոլորտ ես փոխում, բայց ինքը չի խանգարում, որ դու փոխես ոլորտը ու բնականաբար դու չես կարող փոխել միանգամից senior QA-ի, որովհետև senior QA լինելու համար քեզ ամեն դեպքում փորձ է պետք։ Փորձ, որը սկսվում է, այսպես ասած, junior manual QA-ից, որտեղ որ դու քայլ առ քայլ աճելով կգնաս ու կունենաս կհասնես այդ կետին։ Բնականաբար, եւ senior QA կարող ես դառնալ եւ թիմի ղեկավար կարող ես դառնալ, ամեն ինչ կախված է, կրկնում եմ, ձեր աշխատասիրությունից ու ձեր մոտեցումից, ոնց եք դուք տրամադրված ձեր աշխատանքին։ Եթե մատների արանքով ենք դիտարկում, հա, նույն դասընթացները կամ աշխատանքի մեջ բնականաբար աճ չի լինի, բայց եթե շատ sense աշխատասիրությամբ, հաճույքով, հավեսով եք անում, դա տալիս է իր ապտուղները։ Անցնենք հաջորդ հարցին։ Շատ են տարբերվում մոբայլ պրոդուկտի եւ վեբ պրոդուկտի QA-ը, հեշտ է մեկից մյուսի անցումը։ Իմ նախկին կազմակերպությունը Nairisoft-ում, երբ որ ես աշխատում էի, այնտեղ ես եւ իրականացնում էի տեստավորում մոբայլ մասով եւ վեբի մասով։ Իրականում տեխնիկապես տեստավորումը էական չի, դու ինչ պրոդուկտի վրա ես տեստավորում, դա կարա լինի դեսքթոփ պրոդուկտ, դա կարա լինի վեբ, մոբայլ, որտեղ տեխնիկաները մեկն են, մոտեցումը մեկն է, ուղղակի թուլերը, որոնցով որ դուք աշխատացնում եք, ենթադրենք մոբայլի automation-ը, ավտոմատացնում եք մոբայլի պրոդուկտը, թուլերը այլ են, բայց մոտեցումը, գաղափարը, տակից ոնց է կառուցվում այդ քո սցենարիաները, ոնց են աշխատացնում, ֆրեյմվորքը ոնց է հավաքվում, բոլորի դեպքում մեկն է։ Այնպես որ երբ որ դուք սովորում եք QA, դուք չեք սովորում մասնավոր վեբի համար, հա, դուք սովորում եք ընդհանուր տեստավորում։ Այդպես, ինչպես կարող եմ դիմել բարձր տեխնոլոգիաների նախարարության կողմից համաֆինանսավորվող դասընթացներ, ինչ գիտելիքներ կտա դասընթացը, API տեստինգը կներկայացնեք, ինչ է առաջնային API տեստինգի ժամանակ։
Եկեք այսպես պատասխանեմ, ուրեմն ՀՀ բարձր տեխնոլոգիական նախարարության կայքում edu.hti.am-ում դուք կարող եք գտնել հայտարարություն QA մասով, որտեղ մանրակրկիտ ներկայացված է թե ինչպես դիմել, ասեմ, որ ինքը քննություն է լինում, քննության միջոցով եւ manual QA համար եւ automation QA համար դուք հանձնում եք թեստ, որի միջոցով տրվում է ձեզ միավոր։ Միավորի արդյունքում արդեն համապատասխան միավորի արդյունքում համաֆինանսավորում է տեղ ունենում։ Այնտեղ դուք կգտնեք ձեր այս հարցի պատասխանը։ Իսկ API տեստինգի մասով շատ տեխնիկապես այսպես չխորանամ, որտեղ ժամանակ շատ այդպես չեն բանանում, բայց ասեմ, ինչ է API տեստավորումը, API տեստավորումը, երբ որ սկզբնական շրջանում, երբ որ դեռ չկա application-ը, ու կա կոդ, որը ծրագրավորողը կոդավորում է, քեզ տալիս են API-ներ, որի միջոցով դու կարողանում ես ուղարկելով սերվերին, հետ ստանալով պատասխան տարբեր ֆորմատով, JSON կարա լինի, որի արդյունքում դու ստացած պատասխանի response-ից մեջ ստուգում ես իրականացնում։ Եթե քո ուզած պատասխանը այն չի վերադարձնում, բնականաբար արդյունքում տեսնում ենք խնդիրները։ Եթե դե վերադարձնում է, համապատասխան, այսպես ասած, ստուգումներ պետք է իրականացնենք, հա, client-server կապն ենք ստուգում API-ի միջոցով։ Իր համար կան շատ տարբեր գործիքներ, manual API-ի համար շատ տարածված օգտագործվում է Postman գործիքը, մենք իրականացնում ենք նաև Geometry միջոցով ավտոմատացված տեստեր կան API միջոցով, կա Golem framework, որը եւս օգտագործվում է էլի API տեստավորման համար, շատ են։ Ինքը API տեստավորում որպես այդպիսի առանձին ճյուղ է, տեստավորման առանձին կտոր, տեստինգ տեսակը, որը շատ խորացված ու շատ կարևոր է տեստավորման, ծրագրի տեստավորման համար։ Հաջորդ հարցը, ինչ էլ շատ են հարցերը։ Կասեք տեստերը գրելուց հետո ինչ տարբերակով եք run անում, երբ որ test case-երը նախ սկսենք այնտեղից manual, հա, test case-երի մասն է, երբ որ տեստավորումը կան համակարգեր, Jira-ում, target process-ում, շատ bug tracking system համակարգեր կան, որտեղ գրվում են այդ test սցենարները, այնուհետև կա run-ի հնարավորություն քեզ։ Դու եթե manual տեստավորում ես իրականացնում, հատ առ հատ սցենարյաներդ run ես սեղմում։ Եթե ստացար pass, դնում ես pass, եթե ստացար fail, դնում ես fail։ Արդյունքում դու կարողանում ես վերջում դուրս բերել բոլոր այն failed սցենարները, որոնց արդյունքում ստացել են խնդիրները ու bug են բացվում դրա հիման վրա։ Եթե հարցը վերաբերվում է ինչպես ենք run անում automation տեստերը, ապա ասեմ, քո ընտրված արդեն test case-երի հիման վրա ընտրվում են, որոնք որ պետք է ավտոմատացվեն, սկրիպտավորվում է, այսինքն ծրագրի լեզվի եւ այդ քո framework-ի միջոցով գրվում են սկրիպտները, ու եթե դու արդեն framework ես կառուցել, framework-ի մեջ runner գոյություն ունի, որը աշխատացնում է քո արդեն սկրիպտավորված test case-երը, եւ որի արդյունքում ավտոմատ, այստեղ նշում եմ, որ դա արդեն ամբողջապես սկրիպտավորված է, ավտոմատացված է, դու մի քլիքի միջոցով, այսպես ասած, սեղմում ես, սպասում ես, վերջում տեսնում ես արդյունք։ Այդպես, ինչի են աշխատանքի հայտարարություններում պահանջում տեխնիկական կրթություն։ Այսպես ասեմ, շատ հայտարարություններում, այո, ես անձամբ ինքս տեսել եմ տեխնիկական կրթություն պահանջվում է եւ կարծում եմ ճիշտ է, որ պահանջվում է, որովհետեւ այն օգնում է մեզ շատ ավելի հեշտությամբ, այսպես ասած, եւ կոդի մակարդակով եւ սիստեմայի մակարդակով հասկանանք ոնց է աշխատում։ Դրա համար շատ դեպքերում պահանջվում է տեխնիկական կրթություն, բայց ես նորից եմ ասում, նույն intern QA-ի համար կամ սկսնակ junior, հա, junior QA-ի համար ունեմ նույնիսկ շատ վառ օրինակներ, որոնք ովքեր լեզվաբան են եղել, լրիվ ուրիշ ոլորտից, հա, մարդիկ, որոնք շատ տեխնիկական կրթություն չունեն, բայց այսօր աշխատում են շատ լուրջ կազմակերպություններում, այդպես անուններ չտամ, բայց շատ կան, այսինքն ուսանողներ, որոնք հենց դասի ավարտից հետո անցնում են աշխատանքի։ Իսկ ինչ on-line հարթակներ կան QA աշխատանք գտնելու համար։ Կան կայքեր, որպես այդպիսին նույն հենց Upwork-ը, հա, շատ տարածված կայքերից մեկը, որտեղ դու չես աշխատում կազմակերպությունում, ունես ազատ ժամանակ, այսպես ասած freelance ես, կարող ես կպնել, գրանցվել ու այդտեղ շատ QA-ական աշխատանքներ կան, նույն տեստավորման աշխատանք, առանձին հենց QA աշխատանք, բայց էլի կան կայքեր, որտեղ ես կարող եմ ավելի ուշ լայվից հետո կտեղադրեմ այն կայքերը, որտեղ դուք կարող եք մտնել, գրանցվել ու փորձել աշխատանք գտնել, եթե դուք արդեն չեք աշխատում ինչ-որ IT կազմակերպություններում։
Սովորաբար որքան ժամանակ է տևում պրոյեկտների տեստավորումը։ Պրոյեկտների տեստավորումը այդ միանշանակ ոչ ոք չի կարող ասել, հենց այդ տեստավորման փուլում են որոշում։ Պրոյեկտներ կան, որ իրանք այսպես ասած միանգամյա ստեղծվում են, տեստավորվում են ու հանձնվում են հաճախորդին ու կա հստակ ժամկետներ, ասենք կարող են ձեզ ասել, ենթադրենք հաճախորդը իր պահանջներով ասում է, ես ուզում եմ, չգիտեմ, login-ի page, registration-ի page եւ ունենամ, չգիտեմ, իմ profile-ի page-ը, հա։ Այն որ հստակ գիտես ինչ ես ցանկանում, կարողանում ես գնահատում անես, estimate ես անում։ Գնահատում ես քո տեստավորման ամբողջ ցիկլը ու կարողանում ես կոնկրետ ասել, ենթադրենք 1 ամիս, 2 ամիս կամ 3 ամիս։ Բայց եթե ինքը անընդհատ այն ծրագրերը, որոնք անընդհատ կարիք ունեն լավացման, անընդհատ վերահսկվում են ու ինքը երկարաժամկետ ծրագիր է, այդտեղ միանշանակ հստակ չես կարող ասել ինչքան կտևի քո տեստավորումը։ Դա արդեն բաժանվում են, այսպես ասած, ֆազաների, փուլերի, ամեն փուլի շրջանակներում դու կարող ես ասել ինչքան ժամանակ կտևի։ Մեթոդոլոգիա, կախված մեթոդոլոգիայից կազմակերպության կամ ծրագրի շրջանակներում ինչ են օգտագործում, ենթադրենք, հա, Agile-ի մեջ Kanban են օգտագործում կամ Scrum են օգտագործում, այդտեղ արդեն որոշվում է, թե ինչ Scrum են օգտագործում, ուրեմն 2-ից 4 շաբաթվա շրջանակում պետք է ավարտենք ինչ որ ծրագրի կտոր։ Այդտեղ որոշվում է, որ ենթադրենք վերջի 3 կամ 4 օրը տրվում է տեստավորման, հա, կոնկրետ տեստավորման, բայց QA-ը ի սկզբանե մասնակցում է ամենասկզբից requirement-ների, այդ հաճախորդների պահանջների քննարկման, լավացման, շտկմանը։ Ու վերջում ենթադրենք 2 կամ 4 շաբաթվա ինտերվալ հետո տալիս են այդ կտոր, տեստավորված այդ կտորի արդյունքները։ Եթե արդյունքները շատ վատն են, ապա բնականաբար հաճախորդը ասում է շնորհակալություն, շարունակում եք աշխատել, չէ, այսպես չենք հանձնում։ Եթե արդյունքները լավ են ու այսպես ասած հաճախորդը տալիս է հաստատում, որ այո, տանում ենք դեպի live, ապա գնում ենք live։ Այդպես է գործընթացը տեղ ունենում, որպես այդպեսին հստակ ժամկետներ չկան, կախված է դա ծրագրից։ Խնդրեմ ինքնուրույն սովորելու կայք կտեղադրեք live-ից հետո։ Այո, ես կարող եմ բավական շատ հղումներ, նույնիսկ ասեմ, այսպես ասեմ, գրքեր կան, հա, որոնց հիման վրա նույն ICTCube-ի foundation level-ը, որոնց հիման վրա նույնիսկ հիմնվել է մեր ամբողջ թիմը, սա մենք համարում ենք այսպես ասած մեր հիմքը ու գումարած նաև մեր փորձը, որոնք օգտագործել ենք, ամբողջ business development group-ի QA թիմը աշխատել է ու դուրս է բերել լավ, այսպես ասած, ծրագիր։ Այն մարդիկ, ովքեր արդեն սովորում են, կարծում եմ իրենք գիտեն, բայց ես live-ից հետո նաև կտեղադրեմ լինկեր, հղումներ, որտեղ որ դուք կկարողանաք ինքնուրույն փորձեք սովորել։ Ահա։ Շատ լավ։ Ինձ ասում են, որ ժամանակը ավարտված է։ Շատ շնորհակալ եմ հարցերի համար, կային իհարկե հարցեր, որ կուզենայի անդրադառնալ, բայց ամեն դեպքում ասեմ, որ շատ շնորհակալ եմ, բավական լավ քննարկում էր, հուսով եմ օգտակար էր այն ձեզ։ Լավ մնացեք։